Պարոն վարչապետ, թվերի մասին դուք էլ ասացիք, որ տեսել եք քննարկումներ, ընդդիմախոսները ասում են, այդ ինչ միլիարդների մասին է խոսքը, ինչ ռելսերը երկաթուղին ոսկուց են անելու, ինչ որտեղ են այդքան ներդրումներ անհրաժեշտ եւ ինչու մենք մեր միջոցներով, ասենք, չենք կարող դա անել։ Գիտեք, նախ մի կողմից մեր միջոցների եւ ոչ մեր միջոցների մասին։ Սովորաբար ընդդիմությունը մեզ քննադատում է, որ օտարերկրյա ուղիղ ներդրումների պակասություն կա կամ ինչու չեն աճում անհրաժեշտ չափով։ Հիմա ըստ էության Հայաստան մեծ դրամական ներհոսքեր են տեղի ունենալու եւ ցանկացած երկիր միշտ ցանկանում է, որ գումարներ գան դրսից եւ տեղում կրկնապատկվեն, եռապատկվեն, քառապատկվեն։ Բայց շատ կարեւոր է նաեւ արձանագրել, որ մի միավոր ներդրումը որոշակի ոլորտներում բերում է եւս 2 միավոր, տեղ-տեղ 3 միավոր, տեղ-տեղ 4 միավոր ներդրում եւ ըստ էության մենք խոսում ենք ներդրումային նոր էկոհամակարգի ձևավորման մասին, որովհետեւ երկաթուղին, բայց դա միայն ռելսը չէ, դա նաեւ կողքի սպասարկումն է, այլ ծառայություններն են, բարձր գերժամանակակից սարքավորումներն են եւ այլն եւ այդպես շարունակ, էլ չեմ ասում ուղևորների, ապրանքների, ծառայությունների հոսքի սպասարկումը։ Ընդ որում տեսեք, մենք խոսում ենք, մենք անընդհատ եւ ճիշտ ենք անում, կենտրոնացած ենք երկաթուղու վրա եւ դա լավ է, դա ճիշտ է, բայց մենք խոսում ենք նոր էլեկտրահաղորդման գծերի մասին, մենք խոսում ենք նոր խողովակաշարերի մասին, մենք խոսում ենք մալուխների մասին, որը շատ կարևոր է, եկեք այդ մալուխները միացնենք Հրազդանում կառուցվող նոր սուպերհամակարգչային կենտրոնի հետ, որը տարածաշրջանային արհեստական բանականության ոլորտում տարածաշրջանային եւ միջազգային ծառայություններ է մատուցելու։ Այս ամեն ինչը զուգորդենք զբոսաշրջային հոսքերի հետ եւ այլն եւ այսպես շարունակ, եւ մենք կտեսնենք, այսինքն այստեղ ներդրումը բերում է ներդրում։ Ընդհանրապես տենց բան ասում են տեխնոլոգիական ոլորտի մասին, որ տեխնոլոգիական ոլորտում բացված մի աշխատատեղը բացում է այլ ոլորտների 3 կամ 4, երբեմն ասում են 5 աշխատատեղ, եւ սա մենք գործ ունենք նույն երևույթի, նույն էֆեկտի հետ։ Մի հարց էլ այս մասով, պարոն վարչապետ, եւ անցնենք առաջ, էլի ընդդիմախոսները ասում են, այդ 26%-ը ոչինչ է, Հայաստանին տնտեսապես ոչինչ չի տալիս, Միացյալ Նահանգներն էլ տնտեսական շահ չունի, գալիս է տարածաշրջան Իրանի վրա ազդեցություն ունենալու համար։ Ես չգիտեմ, եթե լիներ, ասենք 36-64 չէին լինի արդյոք նույն քննադատությունները, բայց ինչպես է այդ հարաբերակցությունը որոշվել, եւ երկրորդը մեր ու Միացյալ Նահանգների տնտեսական շահի մասին, խնդրեմ։ Գիտեք, նախ ես ուզում եմ արձանագրել, որ եւ մենք պետք է դա ընդհանրապես կտեսնենք, երեկ մենք դա արդեն տեսանք, որ իհարկե օգոստոսի 8-ին ինչ տեղի ունեցավ Վաշինգտոնում, դա առաջին հերթին քաղաքական հռչակագիր էր, քաղաքական հանդիպում, քաղաքական բանակցություններ, բայց ինչքան օգոստոսի 8-ից հեռանում ենք եւ ինչքան քաղաքական նպատակները իրագործվում են, այնքան տեղի է ունենում տրանսֆորմացիա դեպի տնտեսություն։ Մի փոքր շեղվելով ասեմ, ես բանակցություններում էլ եմ ասում, Հայաստան-Ադրբեջան օրակարգում մենք տեսնում ենք, որ տնտեսությունը վազանցում է քաղաքականությանը։ Նույնն էլ էստեղը։ Եվ ինչքան հենց քաղաքական հռչակագիրը եւ հայտարարությունը հրավիրում է տնտեսական ուշադրություն։ Եվ երբ որ տնտեսությունը սկսում է վազանցել քաղաքական հայտարարություններուն, երբ որ տնտեսական հայտարարությունների տեսակարար կշիռը սկսում է ավելին լինել, քան քաղաքական հայտարարությունների տեսակարար կշիռը, այդ նշանակում է, որ քաղաքական հայտարարությունը արդարացել է, հասել է իր նպատակին, այսինքն իրագործվում է։ Եվ սրա մասին է խոսքը։ Եվ եթե նկատեցիք, երեկ Միացյալ Նահանգների փոխնախագահի հայտարարությունների մեծ մասը արդեն իսկ տնտեսական էր, քան թե քաղաքական։ Սա նշանակում է, որ օգոստոսի 8-ի հայտարարությունը հաջողություն է արձանագրել։ Մենք էս, գիտեք, մենք չքննարկեցինք ընդհանրապես, չխոսեցինք սահմանային վիճակի մասին։ Մենք չխոսեցինք ռեգիոնալ լարվածության մասին։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, չկա այդպիսի լարվածություն։ Չկա օրակարգում այդպիսի հարց։ Իհարկե օրակարգում կան կոնֆլիկտի կամ ետկոնֆլիկտային վիճակի հետ կապված հարցեր, որոնք բնականաբար քննարկվել են, եւ ես ասել եմ, որ բոլոր հարցերն են քննարկվում, բոլոր դեպքերում են այդ հարցերը քննարկվում եւ մասնավորապես անազատության մեջ գտնվող մեր հայրենակիցների հարցը, բայց ես նախկինում էլ ասել եմ, իմ փորձը դա է ցույց տալիս, որ այդ հարցի շուրջ ինչքան մենք անաղմուկ ենք գործում, այնքան ավելի։ Նկատի ունեք Վենսի հետ եք քննարկել։ Այդ թվում, այո, իհարկե, այդ թվում, որովհետեւ դուք գիտեք, որ դեռ օգոստոսի 8-ին Հայաստան Միացյալ Նահանգներ քննարկումներում այդ հարցը ներկա եղել է, հետագա քննարկումներում են։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։